Մեր և ձեր ֆորտունան նշում է գործունեության 25-ամյակը, ֆորտունա հեռուստաընկերությունը 20 տարի Ստեփանավանում գործելուց հետո 2011 թվականին ստացավ Լոռումիակ մարզային հեռուստաընկերության կարգավիճակ ու տեղափոխվեց Մարզկենտրոն Վանաձոր։ Հեռուստաընկերության առջև ծառացած խնդիրները շատ էին, հիմքում 20 տարվա փորձն էր, առջևում մարզի ողջ բնակչության սիրելին դառնալու ձգտումը, անհրաժեշտ էին ամենօրյա հետևողական աշխատանք, նոր հաղորդումներ, լոռվա բնակչությանը հուզող հարցերի վերհանում և այլն։ Ֆորտունան մշակեց քաղաքականություն, որով առաջին հերթին զարկ տվեց սեփական արտադրության հաղորդումների ստեղծմանը։ Մարզային հեռուստաընկերության կարգավիճակում ֆորտունան ստեղծեց ու լորվա պահանջկոտ հասարակությանը ներկայացրեց մոտ 20 սեփական հաղորդում, որոնց ժամանակի ընթացքում ավելանում են նորերը ու դառնում բնակչության առօրյայի անբաժանելի մասնիկ։ Լրատվությունը, քաղաքական, հասարակական, մշակութային, ժամանցային ու սպորտային հաղորդումները մինչև օրս մեծապես ներկայացնում են Լոռու մարզը իր ողջ գրավչությամբ։ Այս ամենի հետ ֆորտունան բացեի բաց ներկայացրեց մարզի հիմնախնդիրները, սուր շեշտադրումներով խոսեց հասարակությանը ամենաշատը հուզող հարցերի մասին, ու որ ամենակարևորն է, շատ խնդիրներ բացահայտվեցին ու լուծվեցին բազմակողմանի և հետևողական լուսաբանման շնորհիվ։ Այսօր ձևավորված ավանդույթ կա, մարդիկ շատ հաճախ իրենց խնդիրների, տեղական ինքնակառավարման մարմինների թերացումների մասին հենց ֆորտունան այն տեղեկացնում, սա նշանակում է, որ այո, ֆորտունան դարձել է Լոռեցի հեռուստադիտողի բարեկամը։ Բասեինագրեմ շատ սիրիմ նայեմ եմ, այդ հաղորդումները, որ անմեն կատակներ ավանաստ, դրանք սաղ նայեմ եմ։ Եվս 25 տարի անխափան եթեր և մի քիչ ավել, եթե թույլ տա ձեր աշխատանքը։ Բոլորակը նայեմ եմ, շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ, բոլորին էլ այդպես ուրախություն եմ ցանկանում, ազիջ ջան, շատ։ Ֆորտունան էլ եմ նայեմ, կիսաբազ լուսամուտներն էլ եմ նայեմ, լուրերն էլ հետ։ Միշտ էլ նայեմ։ Լավ ալիքա, տեղի լուրերը ավելի հետաքրքիր է։ Թող երկարակերությունը ձեզ ուղեկցի։ Կմաղթենք ամենայն հաջողություններ, շարունակել էլի, ուրախ ենք, լավ հաղորդումներ առնեմ։ Ամենա լավը ձեզ տա Աստված։ Մաղթում եմ միշտ անխափան եթեր և ամենա լավ բաները։ Օ՜, ֆորտունա հեռուստաընկերությանը մաղթում ենք ամբողջ կոլեկտիվին հաջողություն և հաջողություն իրենց բարի և լավ գործունեության համար։ Ցանկանում եմ ամենալավ բաները, միշտ ուրախ լուրեր հաղորդեք, միշտ լավ բաներ հաղորդեք։ Ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում։ Շնորհավորում եմ ֆորտունայի ծննդյան օրվա կապակցությամբ, ցանկանում եմ երկար տարիների հեռուստաընկերության գործունեության համար չափազանց կարևոր է ծրագրային քաղաքականությունը։ Միակ մարզայինը ֆորտունան կարողացավ ձևավորել այնպիսի ծրագրեր, որոնք խոր ուսումնասիրված և արտացոլված են հասարակության պահանջները։ Ծրագրային քաղաքականության կարևոր կետերից է նաև պունկտուալությունը, զինվորական կարգապահության հաղորդումները, ֆիլմերը, հեռուստասերիալներն ու այլ արտադրանք ֆորտունայի եթերում հեռարձակվում են խոստացված ժամին։ Նույնքան կարևոր է հեռուստաընկերության արխիվը, այս հարցում ևս ֆորտունան աշխատում է կանոնակարգված մոտեցումով։ Հեռուստաընկերության արտադրանքի արխիվը թվային տարբերակով պահպանելուց զատ հասանելի է նաև ֆորտունա TV կետեյեմ հեռուստաընկերության պաշտոնական կայքեջում։ Ի դեպ, հեռուստաընկերության կայքը հասանելի է ամբողջ աշխարհում, այն իր մեջ բոլոր հաղորդումներից զատ ներառում է նաև 24 ժամյա օնլայն հեռարձակում։ Մոլորակ լրատվական, մոլորակի հավելված, բաց սենյակ, Վանաձորյան օրեր, Մարզպետարանի ժամ, Ստեփանավան նյուս, օրվա համայնքը, տեսադաշտ, տեսակետ, իրավունքի տեղեկատու, Տաշիր բարեգործական, հաջողության գինը, Լոռու արվեստագետներ, գրական ստուդիա, ճիշտն ասած, խաղից առաջ, Ինտերֆուտբոլ, Ֆորտ Մյուզիկ, ինֆոժամ, ինֆոբլոգ, ժողովրդավարություն և մարդու իրավունքներ. Այս հաղորդումները մարզային հեռուստաընկերության պատմության անբաժանելի մասնիկներն են։ Բաց սենյակ հաղորդաշարն օրինակ եթեր է հեռարձակվել 600 անգամ, մոտ 700 ժամ հեռուստադիտողին ներկայացվել է Լոռեցին ու Լոռու մարզը։ Օրը սկսելու բաց սենյակ բանաձևը իրեն ու իր աշխատանքը ներկայացնելու հնարավորություն է տվել հարյուրավոր մարդկանց։ Ամեն անգամ, ամեն օր ես իհարկե միացնում եմ հեռուստատեսությունը և առաջինը ֆորտունան, որովհետև գիտեմ, որ մի նոր բան պետք է ասեմ,
ունեն հրաշալի հաղորդավարներ, նոր բաներ, նորություններ են ասում միշտ, հետաքրքիր է։ Եվ կարևորը նաև, որ ոչ միայն Վանաձորի, այլ ամբողջ մարզից միշտ հրավիրում են լավ աշխատողներին, հետաքրքիր մարդկանց, իսկ դա շատ է առիթավորում, ոգևորում է, գնահատել նրանց յուրաքանչյուրի կատարած աշխատանքը, հետադարձ հայացքցել նրանց կատարած աշխատանքին և գնահատել նրանց արժանիքները, իսկ դա շատ է ոգևորում բոլորին, ես շատ ուրախ եմ այդպիսի ուշադրության համար։ Ֆորտունա հեռուստաընկերության մոլորակ լրատվական ծառայությունն էլ 5 տարվա ընթացքում եթերում է եղել ավելի քան 3000 անգամ, մոտ 2000 ժամ մոլորակը ներկայացրել է ողջ մարզի լուրերը, խնդիրները, հոգևոր ու մշակութային իրադարձությունները։ Ֆորտունա հեռուստաընկերության ձեռքը լոռու մարզի զարկերակինը 24 ժամ արագարձականքման ու բազմակողմանի ճշգրիտ տեղեկատվություն ապահովելու շնորհիվ ֆորտունան այսօր լոռու մարզում մարզային տեղեկատվություն ստանալու բացառիկ աղբյուր է։ Շնորհավորում եմ Ֆորտունա հեռուստաընկերության 25-ամյակը, 25 տարին դա մեծ տարիք չի, բայց հեռուստաընկերության կատարած աշխատանքը շատ մեծ է, հատկապես լոռու մարզում, արդեն 5 տարի է գործում ամբողջ մարզում և մեր ամբողջ ազգամնակչությունը հիմնականում օգտվում է Ֆորտունա հեռուստաընկերությունից։ Ուզում եմ մաղթեմ Ֆորտունա ընկերությանը նորանոր հաջողություններ, ընկերությունը շատ մեծ դեր ունի մեր հասարակության իրազեկման գործում։ Նախ ասեմ որպես քաղաքացի, որպես մարդ, առանց նորությունների խավարի մեջ ես ապրում, իսկ մարզային նորությունները առաջի հերթին իմանում ենք Ֆորտունա հեռուստաընկերությունից։ Ես կասեմ, որ Ֆորտունան ես նայում եմ 93 թվականից, երբ որ սկսել է մեր համագործակցությունը, այն ժամանակ ես ռազմական ոստիկանությունում էի և Ստեփանավանից ենք սկսել, իսկ լոռու մարզ գալուց հետո երևի առաջիններից մեկն էի, որ ոտ դրեցի հեռուստաընկերություն և տեղյակ եմ ամեն քայլից, ամեն մի դժվարությունից, անցած ուղին մեկը մյուսը։ Ինչ վերաբերում է որպես փրկար ծառայության պետ, կասեմ, որ բավականին օգտակար, որովհետև կարողանում ենք հասցնենք մեր ազգաբնակությանը կատարված դեպքերը, խորհուրդներ տանք, ինչպես դիմակայան աղետներին, և ներկայացնենք կատարված աշխատանքները թե ծառայության կողմից և թե ազգաբնակության կամ վթարավերական բավական այլ ծառայությունների աշխատանքները։ Առիթից օգտվելով ես էլ ուզեմ շնորհավորեմ Ֆորտունա հեռուստաընկերությանը հոբելյարի կրկնակի հոբելարի կապակցությամբ, ցանկանամ բեղմնավոր աշխատանք ու երկար-երկար տարիների անփորձ ծառայություն։ Երևի ես այսօր քաղաքի եզակի մարդկանցից եմ, որ Ֆորտունա հեռուստաընկերության հետ սկսել եմ առնչվել և այնուհետև բարեկամական կապ և գործնական հարաբերություններ ունեցել եմ արդեն 18 տարի, 1998 թվականից։ Այնպես որ կարելի ասել, որ այդ հեռուստաընկերության ճանապարհը նաև իմ աչքի առջև է անցել։ Մի քանի ուրախալի փաստեր կարող եմ թվարկել։ Առաջինը, դեռևս այն ժամանակ, երբ որ ես մարզպետարանում էի աշխատում, մենք պարզապես երազում էինք մարզային հեռուստաընկերություն ունենալու համար։ Այսօր փառք Աստծո, կա մարզային հեռուստաընկերություն, որի համար ես շատ ուրախ եմ։ Չի կարող լինել մարզ, չի կարող լինել մարզկենտրոն, չի կարող լինել մարզային կառավարման համակարգ և չլինել մարզային հեռուստատեսություն, որը հասանելի լինի մարզի բնակության համար։ Սա մեկ։ Երկրորդ հանգամանքը, որ ես շատ կարևորում եմ և ուրախ եմ, դա Ֆորտունա հեռուստաընկերության գործունեությունն է մարզկենտրոնում, տեղափոխման մարզկենտրոնում։ Ես համարում եմ, որ Ֆորտունա հեռուստաընկերությունը բերեց լրատվական նոր ոչ։ Նոր բազմավոչ հաղորդաշարեր եմ մաղթում։ Իմ լավ ընկերներին, լավ բարեկամներին ես ուզում եմ շնորհավորեմ Կարեն Արշակյանին և ձեր այդ փոքր ստեղծագործ խմբին, որը լինելով քանակությամբ շատ փոքր, բայց կատարում եք շատ մեծ աշխատանք։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր աշխատակազմին, նման ճիշտ մեկնաբանությունների համար, այդ ավականում։
նիստերն եք մեկնաբանում և ձեր նորամուծությունը մեր քաղաքում նաև, որ մենք նաև մարզի մյուս քաղաքներից տեղեկություններ ունեցանք և շատ լավ հաղորդում էր այս վերջում այդ մարդուտին, որ կազմակերպվել էր, ընդգծված մարդկանց լուսաբանեցիք և դա մեզ համար էր որպես ինֆորմացիայի համար լավ և այն մարդը, որ ներկայացված է լինում, զգում է, որ իր աշխատանքը նաև ձեր միջոցով գնահատված է լինում։ Բարձր եմ գնահատում ձեր աշխատանքը մեր մարզային անցուդարձի մեջ։ Հիմի մոտենում է ընտրությունները և ինչպես մինչև այժմ անկողմնակալ եղել եք, սայնց հետո այդպես շարունակեք։ Լորո Ֆորտունա հեռուստաընկերությունը շնորհիվ ակտիվ և երկարատև համագործակցությունների հեռուստադիտողին հասանելի է դարձնում հայրենական արտադրության լավագույն հաղորդումները։ Ֆորտունան հաջողությամբ համագործակցում է ATV, Շանտ և Արմենիա հեռուստաընկերությունների հետ, այսպիսով Լորո մարզում տեղի ունեցած իրադարձությունները հասանելի դարձնելով ողջ հանրապետությունում։ Ֆորտունան հաջողությամբ համագործակցում է Տրոյա Կրեդո գովազդային գործակալության հետ, Տրոյա Կրեդոյի հետ համատեղ իրականացված բոլոր նախագծերը մշտապես վերաբերվել են Լորեցուն ու Լորու մարզին։ Տրոյա Կրեդոն Ֆորտունայի և Լորու մարզ պետարանի հետ երակողմ համագործակցությամբ մինչ օրս հանդես է եկել տասնյակ, մեկը մյուսից հետաքրքիր նախագծերով։ Համատեքստից դուրս էլ Կրեդոն Ֆորտունայի եթերում ներկայացնում է հաջողության գինը հաղորդաշարը, որը հասարակությանը անհայտ տեսանկյունից ներկայացնում ու բացահայտում է հաջողակ անհատներին։ Հրավիրվել եմ Ֆորտունա հեռուստատեսության աշխատակիցների կողմից, կոնկրետ հրավիրվել եմ հաջողության գինը հաղորդաշարին, Դիանա Մարտիրոսյանի հաղորդաշարին, գող եմ մնացել այդ ամեն ինչից, և հրավերքից և կատարված աշխատանքից։ Այս ամենի հետ մեկտեղ հեռուստաընկերության եթերը մշտապես հագեցած է անակնկալներով։ Ֆորտունան մարզային հեռարձակման բացառիկ իրավունքով եթերը հեռարձակում ֆուտբոլի Իսպանիայի առաջնությունը, Լորեցի հեռուստադիտողին մասնակիցը դարձնելով ֆուտբոլային մեծ տոնի։ Բացառիկներից է նաև Միս Աշխարհ գեղեցկության մրցույթը, որտեղ որպես ժյուրի քանիցս հրավիրված է եղել հեռուստաընկերության հիմնադիր տնօրեն Կարեն Արշակյանը։ Միս Աշխարհ գեղեցկության մրցույթը ևս Ֆորտունայի եթերի բացառիկ մասնիկն է կազմում։ Նախագահ Կարեն Արշակյանը։ Ֆորտունա հեռուստաընկերությունը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Լորու մարզի արժեքները արվեստագետներին, առանձին կառույցների, որոնք կարևոր դեր և նշանակություն ունեն և ամենատարբեր ոլորտներում փորձում են մարզի բնակչության համար որևէ լավ բան անել։ Հավասար իրավունքներ, հավասար հնարավորություններ, հաշմանդամություն ցող անձանց հասակական կազմակերպությունը սիրով շնորհավորում է Ֆորտունա հեռուստաընկերության 25-ամյակը, մաղթելով երկարատև գործունեություն, հետաքրքիր հաղորդաշարեր, ինչու չէ նաև շատ լավ լուրերի լուսաբան։ Շնորհակալ եմ, իմ տարիների փորձից եմ ասում, արդեն տարիներ շարունակ միասին համագործակցում ենք և ես պիտի շնորհակալ լինեմ պարոն Արշակյանից, որ ինչքան էլ փորձել եմ զանգի միջոցով հրավիրել ձեզ, բոլոր ժամանակներում իմ կողքին եք։ Շնորհակալ եմ և Ստեփան Զորյանի աշխատակազմի կողմից եմ ասում և իմ գրողական աշխարհի կողմից, որ մենք կարողանում ենք դեռ լիահունչ ապրելու, այդ տենչանքը վայելելու, ամառ, աշուն, գարուն, ձմեր, որովհետև չեք նայում, որ ինչպես եք գալիս, ինչպես կարող եք հասցնել։ Ֆորտունա հեռուստաընկերության հետ աշխատելը շատ հաճելի և շատ հեշտ։ Շնորհակալ եմ Ֆորտունա հեռուստաընկերության աշխատանքից Լոռու մարզային հրդեհ ընտրության հետ ջերմ աջակցելու համար։
Գուգարած թեմի առաջնորդ գերաշնորդ Տեր-Սեփու արքեպիսկոպոս Չուլջյանը, շնորհավորելով ու օրհնելով Ֆորտունա հեռուստաընկերությանը եւ աշխատակիցներին 20 եւ 5-ամյակի կապակցությամբ, նշում է, որ Ֆորտունան իր տեսակի մեջ բացառիկ է, այն պատկանում է մարզի բնակչությանը եւ պատահական չէ, որ հեռուստաընկերությունից պահանջները շատ են։ Անկախ այս հանգամանքից սրբազանին գոհացնում է հեռուստաընկերության աշխատանքը։ Ուրախ եմ, ողջունում եմ ձեզ եւ օգտվելով արդից ի սրտե շնորհավորում եմ Ֆորտունա հեռուստատեսության 25-րդ տարեդարձը եւ մաղթում, որ Ֆորտունա հեռուստատեսության ընկերությունը շարունակի իր օգտակարությունը բերել մեր մարզային եւ մեր համամարզային բոլոր ծրագրերի իրականացման սուրբ գործին։ Յուրաքանչյուր հեռուստաընկերություն իր առաքելություն ունի եւ իր բարենպաստ դերն ու նշանակությունն ունի հանրային կյանքում։ Եվ մենք գիտենք, թե լրատվամիջոցները ինչ ուշադրության կենտրոնում են։ Մեր ժողովուրդը յուրաքանչյուր ունի առանձնահատուկ վերաբերմունք յուրաքանչյուր հեռուստատեսության նկատմամբ, յուրաքանչյուր կայանի նկատմամբ հեռուստատեսային, եւ նախասիրություններ ունեն, եւ ըստ նախասիրությունների ժողովուրդը օգտվում է այդ ծառայությունից։ Դիտելով Ֆորտունա հեռուստատեսության վերջին 5 տարիների աշխատանքը, ես պետք է իմ գնահատանքի, իմ օրհնության խոսքը ուղղեմ եւ աշխատակազմին եւ կազմակերպիչներին եւ ղեկավարությանը, օգտվելով արդից նաեւ պետք է իմ երախտագիտությունը հայտնեմ բոլոր նրանց, ովքեր կարևորում են մարզային հեռուստատեսությունները։ Մենք գիտենք, որ մեր մարզում կան մի քանի հեռուստատեսություն կամ հեռուստակայաններ, եւ յուրաքանչյուրն էլ իր ուղղվածություն ունի, յուրաքանչյուրն էլ իր ներդրումն ունի մեր հանրային կյանքում։ Սակայն Ֆորտունան առանձնանում է այնքանով, որքանով որ ունի ավելի լայն ու ավելի մեծ հնարավորություններ։ Սփռման իմաստով լինի դա, աշխատուժի առումով լինի դա, եւ ծրագրային առանձնահատկությունները, որը գնահատելի անշուշտ, որը պետք է առանձնագի ուշադրության արժանացնել։ Ֆորտունայի միջոցով մենք համամարզային ծրագրերի իրականացմանն ենք հետևում։ Սա ինքնին արդեն կարևորվում է Ֆորտունայի առանձնահատկությունը։ Տեսնում ենք, թե մեր մարզում յուրաքանչյուր գյուղում ինչ խնդիրներ կան, ինչ ծրագրեր են իրականացվում, բնակչության վիճակը ինչ է։ Այդ երբ մենք հասու ենք դառնում մեր մարզի ոչ տարածքի ազգաբնակության խնդիրներին։ Ահա ինքնին արդեն Ֆորտունայի առանձնահատկությունն է։ Սա արդեն ինքնին Ֆորտունայի ներդնումն է մեր հանրային կյանքում։ Ես շնորհավորում եմ կրկին անգամ եւ օրհնում ձեզ եւ մաղթում, որ հետայսու առավել կազմակերպված, ավելի արդյունավետ ծառայություն բերեք մեր ժողովրդին, մեր հեռուստադիտողներին։ Ֆորտունան Լոռումիակ մարզային հեռուստաընկերության կարգավիճակում է այնքան ժամանակ, որքան Լոռու մարզը ղեկավարում է Արթուր Նալբանդյանը։ Մարզպետը նշում է, որ հետևում է բոլոր հաղորդումներին, ասում է, մարզային հեռուստաընկերության դերն ու նշանակությունը շատ մեծ է, հեռուստաընկերության հետ 5 տարվա համագործակցությունը անշուշտ իր նպաստն է բերել Լոռու մարզին, ինչպես տեղեկատվության հասանելիության, այնպես էլ խնդիրների վերհանման իմաստով, ասում է մարզպետը։ Ֆորտունայի քննադատությունը մարզպետարանը ըստ Արթուր Նալբանդյանի երբեք ծանր չի տարել, ավելին, ճիշտ քննադատությունը նպաստում է խնդիրների վերհանմանն ու դրանց լուծմանը։ Ընդհանրապես մեզ համար մարզային հեռուստաընկերության դերը եւ նշանակությունը շատ մեծ է, որովհետեւ մարզային հեռուստաընկերության հետ շուրջ 5 տարի մենք ճանապարհ ենք անցել եւ փորձել ենք ձեր միջոցով մեր կատարված աշխատանքները լուսաբանել, փորձել ենք նաեւ ձեր միջոցով մենք ավելի հասանելի դարձնեն յուրաքանչյուր տեղեկատվություն մեր բնակչությանը, որովհետև շատ լավ գիտակցում ենք, որ մեր կատարված աշխատանքը ավելի արագ տեղ կհասնի մարզային հեռուստաընկերության միջոցով։ Սակայն մենք նաև ուշադիր հետևել ենք նաև հեռուստաընկերության
բոլոր հաղորդաշարերին, բոլոր հաղորդումներին, հատկապես այն հաղորդումներին, որոնք վերաբերվել են մարզի համայնքներին, հատկապես այն հաղորդումներին, որոնք վերաբերվել են նաև մարզում չկատարված որոշ աշխատանքների, նաև թերությունների։ Սա մեզ համար շատ կարևոր է և մենք որպես տարածքային կառավարում իրականացնող կառույց երբեք քննադատական խոսքը ծանր չենք տալու, այլ ընդհակառակը փորձել ենք հեռուստաընկերության աշխատանքից, հեռուստաընկերության եթերներից նաև հետևություն անել, թե որտեղ է եղել մեր թերությունը, որ հեռուստաընկերությունը հեռուստաընկերության աչքից չի վրիպել և դարձել է հաղորդաշար։ Այնպես որ մենք համատեղ համագործակցում ենք, դուք մեզ ձեր հաղորդումներով չափից դուրս օգնում եք ոչ միայն տեղեկատվությունը արագ փոխանցելու, այլ նաև փորձում եք, որպեսզի մենք ավելի զգոն լինենք, որովհետև ձեր սուր աչքը յուրաքանչյուր թերություն շատ ավելի արագ է նկատում, քան որևէ համայնքի բնակիչ։ Ֆարտունա հեռուստաընկերության ես բոլոր աշխատակիցներին ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել, նախ առաջին հերթին, որ մենք համատեղ աշխատում ենք։ Եվ ամենակարևորը, խոսքս վերաբերվում է ոչ միայն վերջին 5 տարիներին, որովհետև ես գիտեմ, որ դա Ֆարտունայի 25-ամյակն է, ուղղակի 5 տարի է, որ Ֆարտունան դարձել է որպես մարզային հեռուստաընկերություն։ Իսկ 25 տարի անցած ճանապարհ ունեցող հեռուստաընկերությունը կարելի ասել, որ կայացած հեռուստաընկերություն է, և հեռուստաընկերությունը կայացել է յուրաքանչյուրիդ աշխատանքով, քրտնաջան աշխատանքով։ Այնպես որ միգուցե կողքից հեշտ է թվում, որ այն ինչ են անում, որ, բայց ես մոտիկից շփվելով բոլորիդ հետ շատ լավ գիտակցում ու հասկանում եմ, թե ինչ դժվար ու պատասխանատու աշխատանք են իրականացնում մեր հեռուստաընկերության աշխատողները։ Դրա համար առիթից օգտվելով ուզում եմ բոլորիդ իսրտե շնորհավորել, վստահեցնել ձեզ, որ մեր համագործակցությունը այսուհետևս շարունակվելու է ավելի բարձր մակարդակով։ Ուզում եմ նաև ձեզ ցանկանալ կապույտ երկինք, անխափան աշխատանք, և համոզված եմ, որ մնացածը դուք ամեն ինչ անելու եք, որպեսի հեռուստաընկերությունը դառնա հանրապետության եզակի հեռուստաընկերություններից մեկը։ Այո, մեր և ձեր Ֆորտունան 25 տարեկան է, 25 տարի հեռուստաընկերությունը ղեկավարում է Կարեն Արշակյանը, ով հեռուստաընկերության հիմունքներ և հեռուստառեժիսուրա է դասավանդում կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղում։ Սա ինքնանպատակ չէ, հեռուստաընկերության հիմնադիր տնօրեն այս կերպ նպաստում է նաև նոր կադրերի պատրաստման գործընթացին և առավել տաղանդավորների համար ճանապարհ հարթում դեպի հեռուստաընկերություն։ Ֆորտունան տարիների ընթացքում մասնակցել է մի քանի տասնյակ մրցույթների, գրավելով պատվավոր տեղեր։ Հեռուստաընկերության աշխատագիցները մշտապես վերապատրաստվել են, ինչպես հանրապետությունում, այնպես էլ դրա սահմաններից դուրս։ Լուրեր ամփոփիչ լրատվական վերլուծական ծրագիր անվանակարգում Ֆորտունան արժանացել է Ինտերնյուսի գլխավոր մրցանակին։ 2015 թվականին Ֆորտունան Ուկրաինայում մասնակցել է Վմեստիե հեռուստափառատոնին և ստացել գլխավոր մրցանակ, որից հետո հեռուստաընկերության տնօրեն Կարեն Արշակյանը 3 տարի եղել է նույն փառատոնի ժյուրիի կազմում։ Այս ամենի հետ մեկտեղ Ֆորտունան տարիների ընթացքում արժանացել է 100-ից ավել շնորհակալագրերի, մրցանակների և պատվոգրերի։ Հեռուստաընկերության հիմնադիր տնօրենը մշտապես մեկ կապակցությամբ է ամփոփում ասելիքը. ամեն բան արվում է հեռուստադիտողի համար։ Շնորհակալություն առաջին հերթին հեռուստադիտողին, որ դիտում է մեզ, մենք էլ աշխատում ենք ձեր համար։ Այսպիսով 25 տարվա փորձով ու ապագայի նկատմամբ մեծ հավատով Ֆորտունա հեռուստաընկերությունը եւս մեկ անգամ վերահաստատում է, խոսելու փոխարեն գործելու է եւ փոքր հնարավորություններով, բայց մեծ ցանկությամբ շարունակելու է ծառայել Լոռու մարզի բնակչությանը։ Անկախ մոտեցումներից Ֆորտունա հեռուստաընկերությունը հարգանքով է վերաբերում բոլոր գործընկերներին։ Մեր աշխատանքի գնահատականը տվողը հեռուստադիտողների բազմահազարանոց բանակն է, որը ստիպում է մշտապես անել ավելին,
Ֆորտունան ձեր եւ մեր հերոստալիքն է։ Ֆորտունան ընտանիք է, որտեղ յուրաքանչյուրն իր դերն ու նշանակությունը ունի։ Ամեն ոք միսյուն է, հիմքն էլ 25 տարվա փորձառություն ունի։ Այո, ձեր եւ մեր Ֆորտունան 25 տարեկան է։ Շնորհավոր ծնունդդ, Ֆորտունա Լոռու մարզային հերոստանգերություն, միշտ առաջ, մշտապես դեպի վերելքներ։